16 տարի անցել այն օրվանից, երբ այս հուշ ջրավազանի տեղում վերխոյացող զույգ երկնակերերի համաշխարհային կենտրոն հանդիսացող 110 հարկանի երկու նմանակ շենքերը փլուզվեցին անմարդկային ահաբեկչությունից, բայց ողբերգականն այն էր, որ 2996 մարդու համար 2001 թվականի սեպտեմբերի 11-ի առավոտը դարձավ վերջինը։ Նրանց անունները հավերժացան երկու հուշարձան ջրավազանների շուրջ, որպես մի մեծ մարմարյա շիրմակար 2996 անուններով տարբեր ազգերից, նրանց մեջ նաև հայեր։ Կարով Ոսկերիչյան, կյանքին հրաժեշտ տվեց 43 տարեկանում, 3 զավակների հայր, նյույորքահայ համայնքի սիրված և հարգված անդամ, աշխատում էր Marsh & Mellon ընկերությունում որպես ինժեներ։ Ալիսիա Քրիստին Բարտոն Բասմաջյան, 23 տարեկան։ Բասմաջյանը Ալիսիայի ամուսնական մականունն էր։ Նա ծնունդով հայուհի չէր, բայց ընտրությամբ դարձել էր հայկական ընտանիքի անդամ, ամուսնանալով Էնթոնի Բասմաջյանի հետ։ Առաջնեկը փոքրիկ Ալիան նոր էր բոլորել 2 տարին։ Աշխատում էր Ալիսիան Ֆիջերալդ ընկերությունում որպես հաշվապահ։ Ընկերությունը տեղակայված էր World Trade Center-ի 104-րդ հարկում։ Ալիսիան երբ ժպտում էր, բոլորը ժպտում էին։ Այս խոսքերով է հիշում իր կողակցին Էնտոնին, ով ի հիշատակ իր սիրելի ուսանողական կրթաթուշակային ֆոնդ է բացել William and Mary համալսարանում, որտեղ սովորել են իրեն։ Ալիսիա Քրիստին Բասմաջյան, կրթաթուշակային ֆոնդ։ Արամ Իսկանդարյան, 41 տարեկան, Vice President-ն էր Fitzgerald ընկերության Global Risk Management-ի, 4 զավակների, 2 դստեր և զույգ տղաների հայ, ապրում էր Նյու Ջերզիում, թեև իր չափազանց ծանրաբեռնված աշխատանքին ամեն օր շտապում էր վերցնել ժամը 6-ի գնացքը, ճիշտ ժամին տուն հասնելու և ընտանիքի հետ ընտրելու համար, իսկ իր ամենակարևոր պարտականությունն էր համարում երեխաներին իր ձեռքով անկողին պարկեցնելը։ Փիթեր Էդվարդ Մարդիկյան, 29 տարեկան, աշխատում էր Imagine Software ընկերությունում, այդ առավոտ Փիթերը պատրաստվում էր նոր սոֆտվերի ցուցադրության հյուսիսային երկնակերի տանիքում գտնվող հանրահայտ ռեստորանում, Window to the World, պատուհան դեպի աշխարհ անվանումով։ Ընդամենը 6 շաբաթ առաջ էր ամուսնացել համակուրսեցու հետ։ Մահից րոպեներ առաջ նա հասցրել էր զանգահարել կնոջը և ասել. «Հիշիր, որ ես քեզ սիրում եմ»։ Այսօր երկվորյակ երկնակերերի փոխարեն վեր է խոյանում նոր World Trade Center 1 Freedom Tower, ազատության երկնակեր, 104 հարկանի շենքը, համաշխարհային կենտրոն կոմպլեքսով նորոգված և նոր կառուցված շենքերով։ Համաշխարհային կենտրոնի փլուզվելուց հետո իհարկե մեծ ջանքեր են գործադրվել նաև վերականգնելու երբեմնի այդ կենտրոնի համբավը։ Վերջերս կառուցված այս հոյակապ շենքը հիմնականում մետրոյի կայարանն է, բայց ծառայում է նաև որպես առևտրի կենտրոն, ուր գտնվում են աշխարհով մեկ հայտնի խանութներ, առևտրական հաստատություններ։ Իսկ նպատակը մեկն է՝ վերականգնել երբեմնի համբավը որպես առևտրի համաշխարհային կենտրոն ամբողջ աշխարհից Նյու Յորք ժամանող միլիոնավոր այցելուների համար։ Եվ ամեն տարի սեպտեմբեր 11-ին հազարավոր մարդիկ են այցելում այստեղ, ծաղիկներ դնում այս շիրմակարին և աղոտ մրմնջում զոհվածների հոգիների և աշխարհի խաղաղության համար։ Կարինե Քոչարյան, Ամերիկայի ձայն, Նյու Յորք։